Չնայած Երևանի քաղաքապետարանի քարշչական պաստառները եւ այլ նյութերը բնակելի շենքերի պատերին չփակցնելու մասին արված հայտարարությունը, Երևանի գրեթե բոլոր շենքերը ողողված են նախնջական քարզարշավի նյութերով։ Խորհրդարանական ընտրություններից արդեն անցել է 10 օր, բայց դեռ գրեթե բոլոր բազմաբնակարանաշենքերի պատերին կարելի է տեսնել պատրված եւ ամբողջական նախնջական գովազդային տպագիր նյութեր։ Վարչական շրջաններից հետաքրքրվեցինք, թե ովքեր եւ երբ պետք է հեռացնեն դրանք։ Պատնաբական շենքերի վրա թաքցված գովազդները, դրանք պետք է մաքրվեն համատիրության կողմից, այսինքն պատնաբական շենքի կառավարման մասին օրենքով, շենքի պատերի պահպանումը, դրանց մաքրման աշխատանքները պետք է կատարի համատիրությունը։ Դրա համար պատնաբական շենքերի մասով արդեն իսկ համատիրությունները սկսել են մաքրել գովազդները, ճիշտ է, քանի որ շատ ուժեր չունեն իրանք, այսինքն ժամանակակից աշխատանքային ռեսուրս ունեն, դրա համար մի քիչ դանդաղ կգնա աշխատանքներն առաջ, բայց դրանք արդեն սկսված են։ Վարչական շրջանի աշխատակազմի առևտրի և գովազդի բաժնի աշխատակիցները իրենց ուժերով հեռացնում են կոնկրետ բազմաբնակարան շենքերի թույլատրված վայրերում, թույլատրված վահանակների մեջ փակցված նյութերը, իսկ այն նյութերը, որոնք որ փակցված են բազմաբնակարան շենքերի չթույլատրված մասերում, այդ նյութերը արդեն հեռացնում են համատիրությունները իրենց աշխատակիցների միջոցով։ Ու եթե հանկարծ մենք նկատենք, որ չեն հասցնում կամ թերանում են կամ դժվարանում են, կներգրավենք մեր ուժերը։ Գրեթե բոլոր վարչական շրջանները մեր հարցմանի պատասխան հայտնեցին, որ համատիրություններին հանձնարարվել է եւ գովազդային պաստառների շենքերի մաքրման աշխատանքը ընթացքի մեջ է։ Կենտրոն համատիրությունից հետաքրքրվեցինք, թե բնակելի շենքերի մաքրման աշխատանքները որ փուլում են։ Մեր տարածքում գտնվող բոլոր շենքերն էլ հանձնարարված է, մաքրում են, հերթով մաքրելով գնում են։ Եթե վթարները չի խանգարում, ազատ ժամանակ գնում մաքրում են։ Մինչև շաբաթվա վերջը մաքրված կլինի բոլոր կպցրած պաստառներից, տարբեր հայտարարություններից։ Դե ծևես քանակով չեմ կարող ասել, բայց մոտավորապես երևի մի արդեն 70-80% մաքրված է։ Իսկ Ավան վարչական շրջանի ղեկավարի տեղակալի խոսքով, շրջանը մաքրելու են հենց իրենց քաղաքական թիմով։ Մուտքերի մեջ որտեղ որ դրված է եղել, համբացա մեծ մասը, նկարները, իսկ մնացածը շաբաթ կիրակի օրը մեր ակտիվի հետ մենք պայմանավորվել ենք արդեն, կուսակցության ակտիվի հետ հավաքելու են ու մաքրելու ենք մեր քաղաք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ակտիվը համակիրներով միշտ հավաքվում ու մաքրում։ Կհավաքենք, միգուցե հանձնենք մակուլատոր, որը որ համենայն դեպս որ նորմալ դուրս կգա, աղբ չի գնալու, աղբաման չի գնալու։ Նշենք, որ այսօրվա դրությամբ մայրաքաղաքի բազմաբնակարան շենքերի պատերին շարունակում է փակցված մնալ ոչ միայն այս, այլ նաև նախորդ խորհրդարանական ընտրությունների նախնջական գովազդային պաստառները։